2012-ին Հայաստանի մշակութային ոլորտը ի տարբերություն խնդիրներով լի հասարակական, քաղաքական եւ տնտեսական ոլորտների բազմաթիվ լուսավոր պահեր եւ հիշելու արժանի տպավորություններ պարգևեց մեզ։ 2012-ին Երևանը դարձավ գրքի 12-րդ մայրաքաղաքը։ Այս տարի նշվեց նաեւ հայ գրատպության 500-ամյակը։ Ապրիլին մենք ականատես դարձանք գրքի մայրաքաղաքի տիտղոստի շնորհման հանդիսավոր արարողությանը։ Մյուս միջոցառումները փոքրինչ ավելի աննկատ անցան։ Մատենադարանի նոր մասնաշենքը ներկայացրեց հիմնական ցուցադրությունը։ Կազմակերպվեցին մի շարք փառատոներ եւ համաժողովներ, նվիրված ժամանակակից գրականությանն ու թարգմանչական գործին։ Այս տարի Երևան այցելեցին աշխարհահռչակ մենակատարներ եւ երաժշտական, թատերական եւ պարային կոլեկտիվներ։ Ամենաաղմկահարույց իրադարձությունը, որի իրականացմանը մինչեւ վերջին պահը շատերը չէին հավատում, իտալացի տենոր Անդրեա Բոչելեի այցն էր Հայաստան եւ բացօթյա անվճար համերգը, որ նա տվեց Գառնանը Ազատության հրապարակում, Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի եւ Հովեր երգչախմբի ուղեկցությամբ։ Մեծահամբավ մյուս հյուրն այցելեց Երևան այս տարվա աշնանը։ Աշխարհահռչակ հայազգի կոմպոզիտոր եւ դաշնակահար Միշել Լեգրանը Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ նշեց իր 80-ամյակը։ Հայտնի ֆրանսիացու այցը Երևանյան երաժշտական միջազգային 6-րդ փառատոնի փակման նվերն էր հայաստանցիներին։ Նշենք միայն մի քանի անուն։ Փառատոնին այս տարի մասնակցեցին Բորոդինի անվան քարյակը, Անդրեաս Ֆրոլիխը, Դայշին Կաշիմոտոն, Դիտմուտ Պոպենը։ Առանձին հիշատակման է արժանի նաեւ վիրտուոզ շեփորահար Սերգեյ Նակարյակովը, որը կատարեց Էդուարդ Հայրապետյանի շեփորի կոնցերտը։ Երևանյան հեռանկարներ փառատոնն ինչպես միշտ ցնցեց երաժշտասերների երևակայությունը, ներկայացնելով մայրաքաղաքում Նիդերլանդների թագավորական Կոնցերտգեբաու նվագախմբի համերգը, լեգենդար դիրիժոր Լորին Մազելի ղեկավարությամբ։ Նույն փառատոնի մյուս անվանի հյուրն էր դաշնակահար Եվգենի Կիսինը, որի համերգին հանդիսատեսը գրավեց նույնիսկ Արամ Խաչատրյան համերգասրահի բեմը։ Տարին հարուստ էր փառատոներով։ Վերադարձի փառատոնը 6-րդ անգամ տուն կանչեց արտերկրում ստեղծագործող հայտնի երաժիշտներին, իսկ արվեստների պատկերասրահ 8-րդ միջազգային փառատոնն առաջին անգամ անցավ ազգային պատկերասրահի պատերից դուրս։ Հունիսին ուշադրության կենտրոնում էր Արամ Խաչատրյանի անվան 8-րդ միջազգային մրցույթը, որի հաղթողն այս տարի դարձավ ջութակահար Ֆյոդոր Ռուդինը։ Տարեվերջին կայացավ նաև Չուխաջան ֆեստ փառատոնը, որը մեծարեց հայկական օպերային արվեստի հիմնադիր Տիգրան Չուխաջանին։ Հայկական փառատոներից թերևս ամենահեղինակավոր Ոսկե Ծիրան 9-րդ միջազգային կինոփառատոնը այս տարի Հայաստան էր հրավիրել աշխարհաճանաչ ռեժիսորների՝ Վիկտոր Էրիսեին, Ագնեշկա Հոլանդին, Ալեքսանդր Սոկուրովին, Սերգեյ Լոզնիցային, Էլդար Շենգելայային։ 2012 թվականին Ոսկե Ծիրանի արժանացավ Լոզնիցայի Մշուշում պատերազմական դրաման, իսկ հայկական լավագույն խաղարկային ֆիլմ ճանաչվեց Նատալիա Բելյաուսկենեի եւ Միքայել Պողոսյանի «Եթե բոլորը լիրիկական դրաման»։ Ես իրոք ինձ իմ հայրենիքում ավելի վստահ եմ իմ ազգում։ Ժամանակակից թատրոնի նոր միտումները հայ հանդիսատեսին ներկայացրեց Հայֆեստ 10-րդ միջազգային թատերական փառատոնը, որը կայացավ հոկտեմբերի առաջին օրերին։ Իսկ ռեանիմանիա անիմացիոն ֆիլմերի միջազգային 4-րդ փառատոնը ցուցադրեց եվրոպական լավագույն ֆիլմերը, ինչպես նաև հեղինակավոր Անսիի փառատոնի հատուկ ծրագիրը, այս անգամ նվիրված 80-ականների անիմացիային։ Սփյուռքի նախարարության կազմակերպած Իմ Հայաստան փառատոնը, որը տևեց մի քանի ամիս, ներառեց պարարվեստ, երկարվեստ եւ գրականություն։ 2012 թվականի կարևոր հոբելաններից նշենք Սայատնովայի 300-ամյակը, որը նշվեց Հայաստանի մարզերում եւ մայրաքաղաքում բազմաթիվ միջոցառումներով։ Տարեվերջին Հայաստանի պետական կամերայի նվագախումբը տոնեց 50-ամյա, իսկ Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախումբը 75-ամյա հոբելյանը։ Մայիսի վերջին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնը փակվեց վերանորոգման համար։ Բալետային պարախումբը ներկայացումները շարունակեց Սունդուկյանի անվան թատրոնում։ Տարվա առաջին կեսում պարախումբը 3 պրեմիերայով հանդես եկավ։ Ռուդոլֆ Խարաճյանը ներկայացրեց «Լա Պրիմավերա», «Բոլերո», «Ասկավերժության» բալետները։ Թատրոնի սիմֆոնիկ նվագախումբը ժամանակ առ ժամանակ նվագեց Արամ Խաչատրյան համերգասրահում, իսկ տարեվերջին նոր նախագիծ ներկայացրեց՝ «Համերգներ ճեմասրահում» անվանումով։ Տարին հետաքրքիր էր ժամանակակից արվեստի սիրահարների համար։ ՆՓԱԿ-ն իր հիմնադրման 20-ամյակի առիթով 2012-ը հրճակել էր Հայաստանում ժամանակակից արվեստի տարի։
Օգոստոսին եւ սեպտեմբերին կայանցավ խմբային ցուցահանդես, անցյալ երկու տասնամյակների հայկական ժամանակակից արվեստի ընտրանուց։ Միջոցառումներին մասնակցեցին արվեստագետներ Իրանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից, Մեծ Բրիտանիայից, Իտալիայից, Ռումինիայից եւ Լատվիայից։ Այս տարի առաջին անգամ Շուշի Art Project-ի շրջանակում անցկացվեց հող եւ տեխնոլոգիա փառատոնը, որին մասնակցեց հայ ժամանակակից արվեստի ավանգարդը։ Մի քանի օրվա ընթացքում Շուշին վերածվեց ստեղծագործական հարթակի, որտեղ իրենց աշխատանքները ներկայացրին Գերման Ավաքյանը, Չարլզ Խաչատուրյանը, Քիքին, Սահակ Պողոսյանը, Սևը եւ այլք։ Արվեստագետները անմիջականորեն հողի վրա եւ Շուշիի նշանավոր պատմամշակութային շենքերի տարածքներում իրենց հետ կթողեցին լուսանկարչության, բացօթյա պերֆորմանսների, վիդեոարտի, լենդարտի ինստալյացիաների տեսքով։ Ժամանակակից արվեստը ներկայացվեց նաև Գյումրիի 7-րդ միջազգային բիենալեում, որը կայացավ սեպտեմբերին։ Այս տարի աշխատանքները հավաքագրվել էին արխիվների արխիվացում կամ ապագայի հիշողությունը ընդհանուր կոնցեպտով։ Մշակութային տարին ավաղ անմասն չմնաց կորուստներից։ Կյանքից հեռացան հայտնի կոմպոզիտորներ Ալեքսանդր Հարությունյանը եւ Էդուարդ Միրզոյանը, դերասանուհի Գալա Նովենցը, միկրոքանդակագործ Էդուարդ Տերղազարյանը, ռադիոյի հաղորդավար ասմունքող Հրաչուհի Ջինյանյանը եւ երգչուհի Ֆլորա Մարտիրոսյանը։ 2013-ը արդեն թակում է դուռը։ Չի կարելի ասել, որ Հայաստանում մշակույթը բարգավաճում է։ Այս տարի շատ խնդիրներ եւ դժգոհության առիթներ եղան։ Սակայն մենք առաջ ենք շարժվում, սպասելով լավագույնին եւ հավատալով գեղեցիկի ուժին։